Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն Գարեգին Բ. ամենայն հայոց կաթողիկոսը ցանկացել է Արարատի մարզի ծաղկեվանքի հարակից տարածքում ուխտատեղի կառուցել, սակայն ըստ մեր տեղեկությունների կաթողիկոսը պարզել է, որ ծաղկեվանքի հարակից հողատարածքները սեփականաշնորված են, այն վաճառել են ու սեփականատերեր ունեն։ Ըստ մեր տեղեկությունների կաթողիկոսը հետաքրքրվել է, թե ովքեր են այդ հողատարածքները գնել, և պարզվել է, որ այն պատկանում է Օհանավան համայնքի ղեկավար Էդգար Հայրապետյանին, ու քանի որ այն սեփականություն է, բոլոր գործընթացները կանգնեցվել են։ Ժողովուրդ օրաթերթը փորձել է տեղեկությունը ճշտել Օհանավանի համայնքի ղեկավար Էդգար Հայրապետյանից, հասկանալու համար, թե ինչպես է նրան հաջողվել պատմամշակութային տարածքին տիրանալ։ «Ես չեմ սեփականաշնորհել տարածքը, դա նախկին գյուղապետերն են տվել ինչ-որ մեկին, այսինքն աճուրդով են վաճառել, թե ինչպես են արել, դա չգիտեմ, մեզ հարազատ մարդ ա գնել, էլի գյուղացի ա, բայց մենք չենք աճուրդի դրել, ես տարի ու կես է ինչ աշխատում եմ, այդ հողերը շուտ է օտարվել»,» հայտարարեց գյուղապետը։ «Մեր դիտարկմանը, թե որ համայնքապետի ժամանակահատվածում է օտարվել հողատարածքը, մեր զրուցակիցը հայտարարեց, թե կոնկրետ բան չի կարող ասել»։ Նկատենք, որ համայնքապետը հակասական հայտարարություններ էր անում, մեկ հայտարարում էր, թե տեղյակ չէ, թե ինչպես է վաճառվել, մեկ հայտարարում էր, թե իր հարազատն է գնել տարածքը, մեկ էլ հայտարարում էր, թե թող համապատասխան գերատեսչությունները հարցին լուծում տան։